Նախաճաշը դա պարզապես ուտելիք չէ, այն հիմք է ձեր առողջ եւ էներգիայով լի օրվա։ Առավոտյան գրագետ նախաճաշի ընդունումը արթնացնում է մեր նյութափոխանակությունը եւ խթանում նրա արագացմանը։ Այսպիսով ձեր օգտագործած կալորիաները շատ ավելի հեշտ են այրվում։ Եվ ամենակարևորը, կարողանում եք վերահսկել ձեր ախորժակը ողջ օրվա մեջ։ Այն իր մեջ պետք է պարունակի սպիտակուցներ, օգտակար ճարպեր, մանրաթելեր եւ բարդ ածխաջրեր։ Այսպիսով զերծ մնացեք բոլոր նմանատիպ նախաճաշերից։ Եթե իհարկե չեք ցանկանում ունենալ ավելորդ քաշ, էներգիայի պակաս, վատ ինքնազգացողություն, շաքարային դիաբետ, հիպերտոնիա եւ նմանատիպ շատ հիվանդություններ։ Հաշվի առնելով այսքան կարևոր փաստեր, իմ օրը սկսում է այս հրաշք բալանսավորված նախաճաշով, որը պատրաստվում է շատ հեշտ, արագ, այն իր մեջ պարունակում է 25 վիտամիններ, միներալներ, հանքանյութ եւ բարձրորակ սպիտակուց, եւ այս ամենը ընդամենը 99 կիլոկալորիայով։ Այն օգնում է պահպանել իմ քաշը, ունենալ լի էներգիա եւ ամենակարևորը՝ սնուցել օրգանիզմը գրագետ։ Դե ինչ, եթե դու եւս ունես ավելորդ քաշ կամ ցանկանում ես սնվել պարզապես առողջ, սկսել օրդ նման հրաշք նախաճաշով, մեկնաբանությունների բաժնում դիր պլյուս։